Imanuna hasmike, ես ինը տարեկան եմ. Ես ապրում եմ մայրիկիս եւ մեր տան 6 անդամների հետ. Մայրիկս աշխատում էր ճաշարանում, իսկ 2 տարի առաջ նա կորցրեց աշխատանքը եւ մինչ օրս չի կարողանում աշխատանք գտնել. Պապիկս օգնում է մեզ, երբ թոշակ է ստանում. Ես ուզում եմ շախմատիստուհի դառնալ եւ շրջակա այլ երկրներով, որպեսզի մարդիկ ինձ հեռուստացույցով տեսնեն. Ես շատ եմ ցանկանում գնալ շախմատի դասերի, բայց ընտանիքս իզորը չէ վճարել այդ դասերի համար. Պապիկս ինձ առաջարկեց, որ սովորեցնի. Նախկինում դպրոցն ինձ շատ չէր հետաքրքրում, դասեր ինձ համար ծանրալի էին. Հետո հայտարարություն լսեցի, որ Ռոլֆ Վիժնը շախմատի ակումբ է կազմակերպում. Ես ընդգրկվեցի եւ մի քանի մրցույթներ տարա եւ ինձ շատ լավ եմ զգում. Այժմ ինձ շատ է գրավում դպրոցը եւ շախմատը, բայց ամենից շատ սիրում եմ շախմատ. Իմ հովանավորը բարի մարդ է, նրա անունը Դարյան է, նա ապրում է Կանադայում. Ես շատ եմ ուրախանում, երբ Դորենից նվերներ եմ ստանում կամ նամակ. Նրա ուղարկած ամենալավ նվերը շախմատն է. Ես զգուշային եմ վերաբերվում նրա. Ես կցանկանայի շնորհակալություն հայտնել իմ հովանավորին եւ հույս ունեմ, որ մենք մի օր կհանդիպենք։ Ինձ թվում է, որ դա այն ժամանակ կլինի, երբ որ ես կդառնամ շախմատիստուհի եւ կշրջեմ աշխարհներով։